Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը չի բացառել, որ Վլադիմիր Պուտինը բացի Ուկրաինայից կարող է այլ տարածքային հավակնություններ ունենալ։ Հաագայում կայացած ասուլիսի ժամանակ հնչած հարցին Թրամփը կարճ պատասխանել է. «Դա հնարավոր է»։ Սպիտակ տան ղեկավարը ենթադրում է, որ Պուտինը իրականում ցանկանում է դուրս գալ ստեղծված իրավիճակից, Ուկրաինայի հետ հակամարտությունից։ «Ինձ թվում է, նա շփոթված է», նշել է Թրամփը։ Նա պատմել է, որ մշտական կապ է պահպանում Մոսկվայի հետ և վերջերս Պուտինն առաջարկել է օգնել Մերձավոր Արևելքում ճգնաժամի կարգավորման հարցում, ինչին Թրամփը պատասխանել է, որ նա նախ պետք է կարգավորի իր սեփական խնդիրները։ Ըստ նրա, Ուկրաինայում խաղաղության հասնելու բանակցություններն ավելի բարդ են, քան ինքը կարծում էր, իսկ նախագահ Պուտինը էլ ավելի բարդ։ Ինչ վերաբերում է հաշտության գործընթացի մյուս մասնակցին, Ուկրաինայի նախագահին, Թրամփը նշել է, որ գագաթնաժողովի շրջանակում նրա հետ ունեցել է լավ հանդիպում։ Փակ դռների հետևում տեղի ունեցած Թրամփ-Զելենսկի զրույցը տևել է 50 րոպե։ Վլադիմիր Զելենսկին իր հերթին Միացյալ Նահանգների նախագահի հետ հանդիպումն անվանել է բովանդակային, նշելով, որ նրանք հասցրել են քննարկել բոլոր կարևոր հարցերը, այդ թվում ինչպես հասնել հաշտության և իսկական խաղաղության։